Հոսքից վերնագիրն այսպիսին է. Փրկությունդ չկործնես։ Փրկությունդ չկործնես։ Իհարկե մենք փրկություն ստացանք մեր Աստծո շնորհքով, որը հասավ մեզ Քրիստոսի չարչարանքների հաշվին, այն որ ստացել ենք, չպետք է կործնենք։ Կուզեմ կարդալ ձեզ համար Եփեսացի նամակից
Երկրորդ գլխից 5-րդ համարից մինչև 9-րդ համարը։ Երբ որ մեռած էինք հանցանքներում, մեզ կենդանի արավ Քրիստոսի հետ, շնորհքով եք փրկված, նրա հետ մեզ հարուց և նրա հետ երկնավորներում նստեցրեց Քրիստոս Հիսուսումը, որ նոր եկող դարերում հավիտյան ցույց տա իր շնորհքի գերազանց մեծությունը Քրիստոս Հիսուսի մեզ վրա ցույց տված քաղցրությունով, որովհետև շնորհքով եք փրկված հավատքի ձեռովը, Եվ սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո պարգևն է, ոչ թե գործերից, որ մեկը չպարծենա։ Նախ ներկայացնում է մեր վիճակը իրականում, իրական վիճակը, դեռ Քրիստոսին չընդունած մարդու վիճակն այսպիսին է։ Հանցանքներում մեռած, երբ որ մեռած էիք հանցանքներում, այո, խավարի մեջ մտքով, մթագնած, ոչինչ չեն կարողանում հասկանալ հոգևոր կարևոր հարցեր, որ մեզ պետք էր։ Հավիտենական կյանք չունենք, մեր ապագան կորուստն էր։ Աստված մեզ կենդանի արավ Քրիստոսի հետ, այսպես շատ համարներ կարելի է կարդալ, ուղղակի ես համառոտ ուզում եմ ներկայացնել սկզնաբան, որպես փրկություն Քրիստոսով ստացանք, որպես նվեր, շնորհք եղավ մեզ, չեմ ուզում դրա համար շատ համարներով ապացուցել այս, որովհետև համոզված եմ դուք էլ գիտեք, Քրիստոսի չարչարանքների հաշվին ենք մենք փրկված։ Կենդանի արավ Քրիստոսի հետ, որովհետև նա մեզ մեկացավ, մենք արժան ենք մեղքերի պատճառով դատապարտության մահվան, նա կրեց դատապարտությունը, մեռավ, և չմնաց մահվան բանտի մեջ, հարություն առավ, և ովքեր որ հավատքով մեկացած են Քրիստոսի հետ, նրա հետ նաև հարություն առան, որպես կենդանացանք նրա հետ։ Եվ ասում է, սա շնորհք է մեզ, շնորհեց մեզ փրկություն, Քրիստոսի հետ կենդանացանք և շնորհվեց մեզ փրկություն։ Նույնիսկ ապագան է ցույց տալիս, նրա հետ մեզ հարություն տվեց և նրա հետ երկնավորներում նստեցրեց Քրիստոս Հիսուսումը, որտեղ մեր փրկիչը, որ մեր մեղքի պատիժն իր վրա վերցրեց, և հիմա հաղթած, մահվանը հաղթած, արքայության մեջ է, երկնավորներում, նրա հետ էլ մեր ապագան է, ասում է, նրա հետ մեզ հարություն տվեց, երկնավորներում նստեցրեց, այսինքն ամբողջովին Քրիստոսով կատարվեց մեր փրկության գործը, հաստատված է Աստծո կողմից այս ամենը, և սա մեզ շնորվեց ձրի, շնորհքով եք փրկված, Քրիստոս Հիսուսի մեզ վրա ցույց տված քաղցրությունով եղավ սա, շնորհքով ենք փրկված հավատքի ձեռով, սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո պարգևն է, Աստված պարգևեց մեզ փրկություն, շնորհեց մեզ հավատալու կարողություն, որ հավատքով առնենք այդ փրկությունը, հավատքով ընդունենք այդ շնորհքը, սակայն ժողովուրդ ջան, ինձանից սկսած ամեն մեկս պետք է այս փրկությունը, որ Քրիստոսով ստացել ենք, պահենք։ Երբեմն մարդը, որ մի բան ձրի է ստանում, դրա արժեքը խորը չի հասկանում։ Մենք գոնե սա պետք է հասկանանք, որ ինչքան մեծ գին վճարվեց մեզ համար, մի կարևոր գործ կատարեց Աստված, որ իր միածին որդին ուղարկեց, ամենաթանկը, Աստծո համար ամենաթանկը իր միածին որդին ուղարկվեց մեր մեղքերի թողության համար զոհ լինելու։ Զոհի մեծությունը ցույց է տալիս, ինչ գին է վճարված։ Եթե մենք խորը չհասկանանք այս հերուն, նույնիսկ մեր միտքը չհասանի, տեսնենք հերուն, ապագան, մի բան պետք է հասկանանք, որ եթե այսպիսի մեծ գին է դրել Աստված մեզ համար, մենք պետք է հասկանանք, որ լուրջ բանի մասին է խոսքը։ Փրկություն ունենք, հավիտենական կյանք, երկինքում պիտի լինենք, երկնավորներում պիտի նստենք Քրիստոս Հիսուսի հետ, Քրիստոսի մեծությունը Աստծո որդին մեզ համար տրվելը, սա մեծ արժեքի մասին է խոսում, անսահման մեծ, գին չունի, և շատ տեղերում, որ բացատրում են, ուզում են Աստծո ներսում եղացածը, սերը, մեր հանդեպ որ ցույց տան, նաև սա են ցույց տալիս, որ տեսեք Աստված ինչ մեծ արժեք տվեց իր միածին որդին, այս մենք էլ պիտի հասկանանք, շատ դեպքերում
Մարդը իր փրկագինը չհասկանալու պատճառով հեշտությամբ կորցնում է։ Հեշտությամբ, դատարկ բաների պատճառով, ունայն բաների պատճառով կորցնում է։ Տերը մի օրինակ բերեց Մատթեոսի ավետարանից եմ ուզում կարդալ 13-րդ գլխից 13-րդ գլխից 44 համարն եմ ուզում կարդալ։ Դարձյալ նման է երկնքի արքայությունը մի արտի մեջ թաքնված գանձի, որ նրան մի մարդ գտնելով թաքցրեց և ուրախությունից գնում ամեն ինչ, որ ունի ծախում է և արտը առնում։ Այդ արքիր է, որ այս օրինակով ուզում է մեզ ցույց տալ, որ մարդը պետք է հասկանա ինչ է ձեռք բերել, թե կուզ ձրի Քրիստոսի հաշվին, բայց մեծ արժեք ունի։ Տեսեք, այս գանձը, որ գտել էր մի արտում, այս անձնավորությունը, որ օրինակ է բերում, նա չհրատարակեց, մինչև որ կարողանա արտը առնել, որ գանձը իրենը լինի։ Եվ ինչ որ ուներ, ծախում է, որ արտը առնի, որ արտը առնի, սա նման է նրան, որ մարդ ամեն ինչքերը դնում է մի կոմ, որ կարողանա ձեռք բերել այս արտը, որում կար գանձ։ Իհարկե, սա հենց նմանությունն է նրան, որ մարդը հասկացավ ավետարանի արժեք, խոսքը, մեծությունը, Քրիստոսով փրկության այս շնորը հասավ իրեն, հավատաց, միտքը բացեց Աստված, հասկացավ, մարդը չպետք է հեշտությամբ կորցնի։ Նույնիսկ ամեն ինչքերը, ասում է, ամեն ինչքեր ինչ որ ուներ ծախում է և գալիս արտը առնում։ Նման է սրան, որ մարդը առաջնային ինչ որ իր կյանքում կար, դարձավ երկրորդական, էլ ոչինչ առաջնային չէ, առաջ Աստծո հետ լինելու այս ծրագիրն է դառնում առաջնային։ Եվ սա առաջին հերթին այս օրինակը, որ բերում էր Տերը, այս արտում թաքնված գանձի օրինակը, սա ավելի շատ մարդուն է վերաբերվում, ոչ թե Աստծուն, որովհետև ոչ թե Տիրոջը, այսպես նայենք, Տիրոջից մենք ծածկված չենք, անհայտ չենք, Տերը մարդուն չի կորցրել, թեկուզ չապաշխարած մարդ, թեկուզ Տիրոջը չընդունած մարդ, բոլորը հայտնի են նրան։ Աստու առաջ ոչ մի մարդ ծածկված չի, որ ինչպես մի արտում թաքնված գանձի նմանվի։ Աստու առաջին բոլորն էլ հայտնի են։ Մարդու համար էր ծածկված, մարդը չգիտեր կյանքի մասին, Քրիստոսի մասին, հավիտենության մասին, Աստու արքայության ինֆորմացիան չուներ։ Երբ որ ունեցավ այս ամենը, սա մի գանձի էր նման, որ մարդը իր ամեն ունեցվածները ծախեց, որ այս գանձին տեր կայնի, ունենա։ Օրհնի մեզ Աստված, որ մենք կարողանանք արժեքը հասկանալ, այս օրինակն էլ է օգնում, որ մենք ավելի հասկանանք ինչ մեծ օրհնություն է մեզ հասել և չպետք է մեր կյանքում հեշտությամբ դնենք մի կողմ։ Ընդհանրապես ամեն բանից առաջին պիտի լինի Աստծո հետ լինելու այս նպատակը, ծրագիրը, Աստծո արքայությունը, Աստված իմն է, ես Աստծո բաժինն եմ, ամենամեծ հարստությունը մեզ համար Աստված է, Հիսուս Քրիստոսը, մեր Տերը, որ կենդանի է հավիտյան և մեզ հետ է հավիտյան, մեր փրկիչը։ Եթե մենք կյանքում հանդիպած դեպքերից տրտմենք, թե կուզ ասենք, խրովենք ինչ-որ հարցերից, հեշտությամբ սառենք Աստծո նկատմամբ, Աստծո ժողովրդի հետ մեր հաղորդակցությունը սառի, մեր սիրտը սառի Աստծո ընտանիքի նկատմամբ, սա վտանգի մասին է խոսում, որ մենք վտանգի մեջ ենք։ Երբևիցե մարդ այդ բանը չպետք է անի։ Եվ երբ կանի մարդ այսպիսի վերաբերմունք, երբ որ խորը չհասկանա, ինչ է կորցնում։ Աստված օգնի ինձ և բոլորիս, որ մեր կյանքում հանդիպած դեպքերը ավելի նպաստեն, մենք ավելի խորապես հասկանանք, ինչ գանձ ենք գտել, թե կուզ ձրի ենք գտել, բայց դա մեզ համար շատ մեծ արժեք ունի, մեծ արժեք, թանկ է, ամեն ինչից ավելի։ Ֆիլիպեցիս նամակում այսպիսի մի խոսք է ասում Պողոս Առաքյալը, Ֆիլիպեցիս նամակի երկրորդ գլխի, ուրեմն 12 համարն եմ կարդում, ուրեմն իմ սիրելիներ, ինչպես ամեն ժամանակ հնազանդեցիք ոչ միայն իմ ներկայությունումը, այլ հիմա էլ ավելի իմ բացակայությունումը, ահով և դողով գործեցեք ձեր անձերի փրկությունը։
Դե ուշադ պատկերացրեք ինչ է անհանգստությունը Պողոս Առաքյալի ասում է երբ որ միասին ենք հավաքվում ենք իմ ներկայության մեջ էիք հետևում էիք Տիրոջը հավատում նրան հավատքով ապրում հիմա թեկուզ ես ձեր հետ չեմ իմ ներկայության մեջ չեք իրար հետ չենք բայց ահով եւ դողով գործեցեք ձեր անձերի փրկությունը պահեք Թեկուզ միասին չենք այսօր էլ մենք իրար հետ ֆիզիկապես չենք հաղորդակցվում, բայց մի բան պիտի հասկանանք, մեծ գանձ ենք գտել։ Քրիստոսի արյան գնով մենք սրա համար գին չենք տվել։ Մենք ձրի ենք ստացել։ Մենք աշխատում ենք, որ երկրի վրա ապրած կյանքի ընթացքում ինչ որ մի բան մեզ չհեռացնի նրա այս գանձը կորցնելուց, մեզ չշեղի։ Բայց չի նշանակում, որ այդ ինչ որ մի բանը, որ զոհաբերում ենք, դրա հաշվին է այդ գանձը մերը։ Քրիստոսի չարչարանքների հաշվին ենք այդ գանձը ձեռք բերել, փրկություն ենք ձեռք բերել։ Երկնավորներում պիտի նստենք Քրիստոսի հետ, ահով եւ դողով գործեցեք ձեր փրկության համար, պահեք, որ չկորցնեք։ Մենք մեր անձերի վրա պիտի աշխատենք շատ լրջորեն։ Գայթակղեցնող շատ հարցեր կլինի, շատ բաներ կլինեն, հարազատներից, ընկերներից, կլինեն նյութական հարցերից, տարբեր հարցերից, մեր իսկ փառասիրությունից, որ մարդը հեշտությամբ կարա մոլորվի, եթե արթուն չլինի։ Դրա համար էլ Տերը տեսնելով մարդու թույլ տկար վիճակը, խոսում էր առակներով, որ մարդը կարողանա ինչ որ չափ արժեքավորի եւ զգուշ լինի, որ հանդիպած փորձություններից չկորցնի այդ գանձը։ Ղուկաս ավետարանի գրքից եմ կարդում, ավետարանից եմ կարդում 14-րդ գլխից 19-ից, այսինքն 15 համարից կարդամ մինչև 24 համարը։ Երբ որ սեղան նստողներից մեկն այս բաները լսեց, նրան ասեց. Երանի նրան, որ Աստծո արքայությունը հաց կուտ է։ Եվ նա ասեց նրան, այսինքն Տեր Հիսուսը պատասխանեց. Մի մարդ մեծ ընթրիկ արավ եւ շատերին հրավիրեց։ Եվ ընթրիկի ժամանակին իր ծառան ուղարկեց, որ հրավիրվածներին ասե. Եկեք, որովհետեւ արդեն ամենը պատրաստ է։ Եվ ամենքը սկսեցին մեկ-մեկ ետ քաշվել։ Առաջինն ասեց նրան. Ագարակ առա, եւ պետք է գնամ նրան տեսնեմ, աղաչում եմ քեզ ինձ հրաժարված համարիր։ Մյուսն ասեց, հինգ լուց ես առա, և գնում եմ, որ նրանց փորձեմ, աղաչում եմ քեզ ինձ հրաժարված համարիր։ Եվ մյուսն ասեց, կին եմ առել, և նրա համար չեմ կարող գալ։ Եվ այն ծառան եկավ և այս բաները պատմեց իր տիրոջը։ Այն ժամանակ տանտերը բարկացած ասեց իր ծառային, դուրս գնա, շուտով քաղաքի հրապարակները եւ փողոցները եւ աղքատներին եւ խեղերին եւ կաղերին եւ կույրերին մտցրու այստեղ։ Եւ ծառան ասեց. Տեր, եղավ ինչպես հրամայեցիր եւ դեռ էլ տեղ կա։ Տերին ասեց ծառային, դուրս գնա ճանապարհները եւ ցանքերը եւ ստիպիր, որ մտնեն, որ իմ տունը լցվի։ Որովհետև ասում եմ ձեզ, թե ամեն կանչված մարդկանցից ոչ մեկն իմ ընթրիքը չի ճաշակի։ Ուշադրություն դարձրեք այս բերած օրինակին ոչ մի բան պատահական բառեր չեն, ասում եմ մի մարդ մեծ ընթրիք արավ, կազմակերպեց ընթրիք, սա երեկոյան մի ժամի հացկերույթ է ընթրիքը կոչվում, չէ՞։ Ցերեկվա հացկերույթը ճաշի ժամ են ասում եւ երեկոյան ընթրիք, այսինքն ոչ միայն մարդ պետք է իր կյանքի որոշ մասում իր Աստծո հետ լինելը պահի, այլ մինչև վերջ, մինչև ընթրիք, մինչև վերջ, մինչև երեկո։ Կանչված էին շատերը եւ համարում էին, որ շատ մտերիմ են այս մարդուն, բայց մինչև վերջ այդ մտերմությունը չպահեցին։ Տարբեր պատճառներով այս հրավերը մերժեցին, անարգեցին այս մարդու հրավերը։ Սրանով ինչ է ասում,
Տերը կանչված կանչվածներից ոչ մեկը իմ ընտրիքը չի ճաշակի։ Սա նման է նրան, որ Տերը կանչեց արքայության շարանգելու։ Ինչպես ասում էր սեղանի շուրջ նստածներից մեկը, երանի նրան, որ Աստծո արքայության արքայությունում հաց կուտե։ Մինչև վերջ պետք է պահես քո փրկությունը, ջանքանես, որ ոչինչ քեզ չշեղի, չհեռացնի։ Շատ բաներ մարդը ուզում է ունենալ երկրի վրա, ծրագրեր կազմում, ստացվածքներ, ունեցվածք, գին, տարբեր հարցեր, որ ուշադրությունը գրավում է, որոնց պատճառով մարդը դադարում է իր տիրոջ հետ լուրջ հաղորդակցությունը և շեղվում ճանապարից, մինչև վերջ չի համբերում։ Հարցը այն չի, որ մենք մի օր ընդունեցինք Հիսուս Քրիստոսին Տեր ու Փրկիչ, ինչպես էլ ապրենք, վերջ փրկություն ունենք, այս փրկությունը պետք է պահես։ Եվ դրա համար էր ասում, ահով և դողով գործեցեք ձեր փրկությունը, որ պահեք, չկորցնեք։ Երբ որ մեկտեղ էիք շփման մեջ էիք, ասում եմ, իմ ներկայության մեջ էիք, առաքյալը Եփեսաց Ֆիլիպեցիներին, որ ասում էր, իմ բացակայությունում է չսառեք, ահով և դողով վարվեցեք, ձեր փրկությունը պահեք։ Այստեղ նման օրինակ, ընթրիքին կանչված եք, ջանք արեք, որ հասնեք դրան։ Կանչվածները մերժեցին, այս կանչը այն հավատալու պարգևն էր, որ մարդը ունի։ Հավատում ես, գիտես, հասկացար, միտքդ բացվեց, մինչ Աստծո այցելությունը չգիտեիր, չէիր հասկանում Աստծո արքայությունը կա, հավիտենական կյանք կա, Քրիստոսը մեղքերի թողության համար է խաչվել, հիմա հասկանում ես, միտքդ բացել է, հավատում ես, դու կանչված ես, պարգևել է քեզ հավատք և հասկացողություն, որ ավետարանը հասկանաս, բարի լուրը հասնի սրտիդ, և ջանքարան մինչև ընթրիք հասնես, որ չկործնես, թե կուզ այս շփումը, ժողովրդի մեծամասնապես շփումը չկա, բայց չի նշանակում, որ մարդը պետք է անտարբեր լինի իր փրկությանը, որ ձեռք է բերել Քրիստոսի արյան գնով։ Մեծ գին է վճարված, այս գինը մենք չենք տվել, բայց չի նշանակում, որ այս գինը պիտի թերի համարվի մեզ համար։ Մենք հեշտությամբ պիտի կորցնենք ձրի ստացածը, ձրի ենք ստացել, բայց շատ թանկ բան, ամեն ինչից առավել, մեզ համար շատ կարևոր հարց է սա։ Մարդ թեկուզ նեղվի, թեկուզ հավատակից եղբայրներից, քույրերից, ինչ-ինչ հարցերից նեղվի, չպետք է կորցնի սա, ջանքանի մինչև վերջ պահի, Աստված օրհնի բոլորիս։ Սրա համար հաջորդ հատվածում, որ խոսում է Ղուկաս ավետարանում, ասում է, պետք է ուրանաս ամեն ինչ քերդ։ Տերը շատ տեղերում ասում է, պատվիր քո խորհումորը, քո ընտանիքի համար հոգսարա, բայց ուշադրություն դարձրու, ոչինչ բարձր չպետք է լինի քեզ համար փրկությունը պահելու համար։ Եթե դու շեղվես, կորցնես, կորցնես քո ընտանիքի հետ էլ այն ջերմաղորդակցությունը, շատ մեծ օրհնություններ կորցնես, բայց որ մնաս հավատարիմ տիրոջը և փրկությունը չկորցնես, դա նաև պատճառ կլինի, որ քո ընտանիքն էլ հավերժ քեզ հետ լինի Աստծո արքայության հետ, դու պատճառ կլինես նրանց, որ հետևեն քեզ և փրկություն ունենան։ Թող օրհնի մեզ բոլորիս Աստված, ժողովուրդ ջան, նորից իմ այս կոչը սայի սրտի մեջ եղող անհանգստությունը, որ երբ որ մեկտեղ չեն հավաքվում ժողովուրդը, սառում են, բայց մարդը հասկանալով, ինչ մեծ գին է տրված փրկություն ձեռք բերելու համար, գիտակցելով, ինչ է ձեռք բերել, թեկուզ ձրի, թեկուզ Քրիստոսի հաշվին, ջանք է անում պահիսա, թեկուզ մենակ լինի հավատքի մեջ, ահով և դողով է ապրում, որ սուրբ և արդար լինի, մաքուր լինի, հավատարիմ տիրոջը, հավատարիմ մարդկանց, արդար մնա մինչև վերջ։ Տերը մեզ բոլորիս օրհնի, զորացնի մեզ բոլորիս։ Կոչն է տիրոջը, որ մնանք հավատարիմ և վերջ են ընթրիքի մինչև ուշ ժամը, ասենք սենց տիրոջ գալուստը, հավատարիմ մնանք և միանանք մեր տիրոջը, մտնենք նրա մեջ Աստծո արքայության մեջ, հավիտյան, նրա հետ լինենք անբաժանելի, խնդրենք տիրոջից, օրհնի մեզ Տերը, զորացնի մեզ Տերը։ Եթե ինչ-որ բանում տկարացել ենք, թուլացել, խնդրենք Տերը ների, եթե ինչ-որ տեսնում ենք անտարբերություն է առաջացել մեր մեջ, խոստովանենք Տերը մեզ ների, և բժշկի մեր սիրտը,
ուղիղ լինի տիրոջ հետ, ջերմ լինի տիրոջ հետ, աղոտ կանենք ժողովրդ ջան, Տերը բոլորիս օրհնի։ Ամեն։